մեծ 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 հարգելներս ես շնորհավորում եմ ամբողջ մեր հայ ժողովուրդը այս մեծ հաղթանակի հետ շատ կարևոր օր է այսօր երաթոնը սա մեծ պատմություն է մեր հայ ժողովրդի մեծ ներդրումը մեծ մեծ պատերազմում հայնակցական եւ մեծ հաղթանակի մեջ մեծ լումա ունենք մեծ բառը շատ ասեցի որովհետեւ դա իրոք այդպես է եւ այսօր մենք նշում ենք այդ օրը ես շատ հպարտ եմ ինձ զգում որ ես մեր ազգի ներկայացուցիչ եմ որ այսքան հաղթանակներ ենք ունեցել նաեւ հետագա մեր հաղթանակը արցախյան պատերազմում եւս մեկ անգամ ապացուցում է որ մեր ազգը հայ ազգը անպարտելի է շնորհակալություն ամեն ինչի մասով մի վերջով երբ եք այդ հարցը կներեք ես այդ հարցին կպատասխանեմ հետո ոչ այդպես բան չի պետք 100 հարցով մենք հարցեր ձերբերումները բարի ձեզ դուք ձեզ անդադ մեղադրում են որ 1 տարի է պաշտոնավարում եք բայց չի կարող մեկ այսպես ցնում պայծեր ես 1 տարի չեմ պաշտոնավարում ես 6 ամիս եմ պաշտոնավարում եւ պատկերա շատ մեծ գործեր կա արված եւ ես այդ գործը Պահպանության հարցը լուծման ընթացքում է։ Դու կարող ես քեզ հաստատել հաջողություններ եղել են պահպանության։ Կներեք, հարցի։ Այո, այո, կլինի։ Օրինակ, երկու փաստ։ Հա, հազարներ ջան։ Կլինի բրիֆինգ։ Ինչ ուզում եք, կներկայացնեմ ձեզ։ Պարոն Մարությամ, ձեր նախընտրական ծրագրի սկզբունքային կետերից մեկ աշխատավարձերի վարձրացումը չէր, ճիշտ եմ հիշում։ Մենք նախընտրական ծրագրի տարբեր սկզբունքներ կա, տարբեր կետեր, բոլոր կետերը իրականացնում ենք առաջնահերթ առանձնահատուկ այն վերելա։ Չէ, ես ուզում եմ կապա, ես ասում եմ մեզ մոտ բրիֆինգ է լինելու։ Բրիֆինգի ժամանակը։ Ես շնորհակալ եմ, որ եստեղ ենք, բայց ամեն ինչը իր ժամանակը ունի։ Կներեք, տեսություն։ Հենա գորան Շրջվեք մի հատ ընդհանուր նկարանը։ Դա։ Չէ։ Ես կամ գնա։ Մի փոքր ցած դբացեք, հա։ Մի հատ ես նկարեմ, էլի։ Այո։ Ինչ է։ Ալիա նորակալը։ Ինչ ստացնում ես ու՞ն ասում։ Ձե իրան իրան։